յուրաքանչյուր հասարակության զարգացման համար անհրաժեշտ են բոլոր մասնագիտությունները։ Բայց կա մեկը, որից կախված է, ինչպիսի բժիշկներ, ինժիներներ, հողի մշակներ, բանվորներ, ուսուցիչներ, հայրենիքի պաշտպաններ ունենանք մենք, դա ուսուցիչը։ Ես մասնակից եմ մի արարողության, որտեղ երթվում է ոչ թե զինվորը հայրենիքի, այն ապագա հայրենիքի ուսուցիչը։ Եվ գտնում եմ, որ հայրենիքի ուսուցիչը հենց առաջին զինվորն է։ Երթուն տալ մասնագիտությանը, դա նշանակում է նվիրված լինել մասնագիտությանը։ Եվ մասնագիտական կատարելությունն է, որ յուրաքանչյուր մարդու կյանքում բերում է առաջընթաց, արժանապատվություն և հարգանք հասարակության մեջ։ Երթվում է ուսուց չապել, քո անունը կրող դպրության շեմից մտնելուց առաջ, ունկնդիր լինել դարերի կանչին, հայոց վերքի և արդար ընդվզումի մեծ երջիտ եկել եք ասելու, որ մենք հավատարմագրվել են կամովին, երթվում են։ Առաջի կուրսի աշակերտները, ուսանողները դառնան լավ մասնագետներ եւ ամենակարևորը լավ մարդ։ Շատ ուրախ ենք, տրամադրությունը շատ տոնական է, մեծ ակնկալիքներ ունենք համալսարանից, կուրսը շատ հետաքրքիր է, ճիշտ է, ցավոք սրտի տղաներ չկան կուրսում, 64 աղջիկ են, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր է անցնում մեր ամեն օրը։